Բարի երեկո, օր լրատվական ծրագրի հիմնական թողարկման գլխավոր թեմաներն են. ԵԱՀԿ-ի առաքելությունն Արցախի եւ Ադրբեջանի զինված ուժերի շփման գծիպլանային դիտարկումը անցկացրել Ասկերանի շրջանի ուղղությամբ։ Մարտակերտի շրջանի գյուղատնտեսության զարգացման առաջնահերթությունները։ Կառավարության ղեկավարն առաջարկում է զարգ տալ նրան մշակությանը, պետությունն աջակցության ինչ մեխանիզմներ ունի։ 2017-2018 ուսումնական տարվա բուհական առկա բաժիններում ընդունելությունն ավարտված է։ Կրթության, գիտության և սպորտի նախարարությունում ամփոփել են առաջին արդյունքները։ Ստեփանակերտի Թումանյան փողոցում Արցախ ԿԱԹ ընկերության հարևանությամբ շարունակվում է 10 հարկանի շենքի շինարարությունը։ Վերապատրաստվում են նրանք, ովքեր ազգային երգու պար են սովորեցնելու երեխաներին։ Նոր ուսումնականից ազգային երգու պար առարկան կհայտվի նաև Արցախի մի քանի դպրոցների դասացուցակում։ Արցախի Հանրապետության իշխանությունների հետ ձեռբերված պայմանավորվածության համաձայն այսօր ԵԱՀԿ-ի առաքելությունն Արցախի եւ Ադրբեջանի զինված ուժերի շփման գծիպլանային դիտարկումը անցկացրել Ասկերանի շրջանի ուղությամբ ԱԿՆԱ Հինդարխ ճանապարհահատվածում։ Արցախի Հանրապետության պաշտպանության բանակի դիտքերից դիտարկում իրականացրել են ԵԱՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցիչի դաշտային օգնականներ Գենադիե Պետրիկան Մոլդովայից և Օգնեն Յովիչը Բոսնիա և Հերցեգովինայից, ինչպես նաև գործող նախագահի անձնական ներկայացուցիչ Գրասինյակի աշխատակից Մարտին Շուստերը Գերմանիայից։ Շփման գծի հակառակ կողմից դիտարկում իրականացրել են ԵԱՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցիչ Անժեյ Կասպշիկը և նրա դաշտային օգնական Միխայել Օլարուն Մոլդովայից։ Դիտարկումն անցել է ըստ նախատեսված ժամանակացույցի։ Դիտարկման առաքելության Արցախյան կողմից ուղեկցել են արտաքին գործերի և պաշտպանության նախարարությունների ներկայացուցիչները։ Հայաստանի և Ադրբեջանի նախագահների միջև հնարավոր հանդիպման վերաբերյալ դեռևս որևէ կոնկրետ բան չկա։ Այս մասին այսօր լրագրողների հետ զրույցում ասել է Հայաստանի արտգործնախարար Էդվարդ Նալբանդյանը։ Նա նշել է, որ այժմ հստակ է, որ սեպտեմբերին Նյու Յորքում լինելու է արտգործնախարարների միջև հանդիպում։ Հանդիպման օրակարգում այն հարցերն են, որոնք մենք բազմիցս ասել ենք։ Համապատասխան պայմաններ ստեղծել, որ առաջ տանենք բանակցային գործընթացը։ Հեծանիվ հնարել դժվար է, այն ինչ որ կա եղել է, դրա շուրջ մենք բանակցություններ ենք վարելով։ Բանակցություններին այլընտրանք չկա, ասել է Էդվարդ Նալբանդյանը։ Մարտակերտի շրջանում հայգեգործությունը համարում են գերակաչյուխ։ Երեք վարչապետ Արայիկ Հարությունյան աշխատանքային խորհրդակցություն է անցկացրել Մարտակերտում, հստակեցրել առաջիկա տարիներին շրջանի գյուղատնտեսության զարգացման առաջնահերթությունները։ Կառավարության ղեկավարն առաջարկում է զարգ տալ նռան մշակությանը, որտեղ պետությունն աջակցության լուրջ մեխանիզմներ ունի։ Մարտակերտի շրջանում կառավարությունն առաջարկում է մեծացնել նրան մշակության ծավալները։ Հրավիրված աշխատանքային խորհրդակցությանը վարչապետ Արայիկ Հարությունյանը բացել է փակագծերը։ Այսօր միջազգային շուկաներում նրան իրացման խնդիր չկա։ Պահանջարկ են վայելում ինչպես սեղանի սորտերը, այնպես էլ վերամշակված նուռը։ Նրան մշակության համար Մարտակերտի շրջանում ներդրումներ են անելու ինչպես տեղացի, այնպես էլ օտարերկրացի գործարարները։ Սեփականատերերի և բնակչության հնարավորություն տալ ճյուղը զարգացնելու առումով ոչ միայն օտարերկրյա կամ խոշոր ներդրողներին, այլ նաև քաղաքացիներին։ Նրան իրացման խնդիր լինում է մշակության փոքր ծավալների դեպքում։ Գյուղատնտեսության նախարարն ասում է, միջազգային շուկաներում հաճախ համագործակցությունը չի ստացվում արտադրանքի քիչ քանակի պատճառով։ Լուրջ գործարարներն ուզում են, որ գործընկերները համապատասխան ապրանքը մատակարարեն մշտապես, դրա համար պետք է զարգացնել նրան մշակությունը։ Ուսումնասիրվել են միջազգային շուկաները, սկսած Ռուսաստանից մինչև Ամերիկայի Միացյալ Նահանգներ, և մեծ պահանջարկ կա։ Պետք է ասեմ, որ այսօր խնդիրը ոչ թե նրան մեր ունեցած քանակների իրացման խնդիրն է, այլ խնդիրը մեր ունեցած, այսօրվա ունեցած շատ չնչին փոքր քանակներն են։ Այսօր միջազգային շուկաներում ոչ մեկը փոքր քանակներով ապրանքը լուրջ չի ընդունում։ Նրա համար մենք ստիպված ենք զարգացնելու այդ ոլորտը, որպեսզի կարողանանք ավելի ներկայանալի, ավելի լուրջ ներկայանալ միջազգային, ուրեմն խոշոր շուկաներում։ Նրան այգիների ծավալները կառավարությունը նախատեսում է միայն Մարտակերտի շրջանում այս տարի ավելացնել 500 հեկտարով, և սա հողային ռեսուրսը ճիշտ օգտագործելով, նոր այգիների համար ոռոգման ջուր է պետք։ Վարչապետ Արայիկ Հարությունյանի խոսքով մասնագետներն ուսումնասիրել են տարածքը, և Մարտակերտի շրջանում ստորգետնյա ջրերի քանակը բավարար է, առաջիկայում այստեղ կկառուցվեն արտեզյան ջրհորներ։ Մենք ունենք բավականին ստորգետնյա ջրերի պաշարներ, որ կարելի է բավական մատչելի փոքր ծախսերով և կաթիլային համակարգի տեղադրմամբ
հիմնադրել մեծ քանակի այգիներ։ Խոսքը վերաբերվում է պոտենցիալը միջև 5000 հեկտար է, բայց փուլերով տարեկան միջև 500 հեկտար նախատեսվում է միայն այս տարածաշրջանում հիմնադրել այգիներ։ Արտեզյան ջրհորները կառուցվելու են ոչ միայն նրան, այլև բոլոր տեսակի այգիների համար, բացի խաղողից։ Նորատունք եւ արդեն տնկված այգիները որոքելու համար կառավարության ղեկավարն առաջարկում է կիրառել կաթիլային համակարգեր։ Ինչքան այգի ունենք նրան եւ այլ բացի խաղողից, բոլորը դնում են կաթիլային համակարգի տակ։ Տնտեսում ջրի, աշխատուժի, բերքի բարձրացում անգամներով կամ 10%-ներով եւ ընդհանուր առմամբ որակական բավականին լուրջ առաջընթաց։ Կաթիլային ոռոգման համակարգերը ձեռք բերելու համար այգեգործներին աջակցելու է գյուղատնտեսության նախարարությունը, նորատուն այգիների համար պետությունը տրամադրելու է ֆինանսական միջոցներ 7-8 տարի ժամկետով 50% անվճար, մյուս 60% փոխառության կարգով, իսկ արդեն առկա այգիների դեպքում կաթիլային համակարգի համար նախատեսված գումարը գյուղացին ստանալու է 5 տարվա ժամկետով 1% փոխառությամբ։ 1 հեկտարի հաշվով կախված կաթիլային համակարգի տեսակից դա տատանվում է մոտավորապես 1 միլիոնից մինչև 1.5 միլիոն դրամի սահմաններում։ Նրան մշակությունը շահավետ է ոչ միայն առկա պահանջարկի, այլև բարձր բերքատվության տեսանկյունից։ Գյուղատնտեսության նախարարի համոզմամբ այս ուղղությամբ մեծ անելիքներ ունեն, այնքան մինչև 1 հեկտարից 30 և ավելի տոննա նուռ հավաքի գյուղացին։ Սա իրական, բայց ամենաբարձր ցուցանիշը չէ տարածաշրջանում։ Ըստ մեր հաշվարկների, միջինը 20-25 տոննա բերքի դեպքում, ուրեմն մի քանի տարի հետո եւ փակվելու են ծախսերը եւ բոլոր տեխնոլոգիական ծախսերը, կաթիլային համակարգի վրա ներդրված ծախսերը եւ արդեն մի քանի տարի հետո հնարավոր է շահույթով աշխատել եւ լուրջ եկամուտներ ակնկալել։ Իսկ տվյալ ուրեմն տեխնոլոգիաները կիրառելու պարագայում լավ սորտեր, ջրախնայողական տեխնոլոգիաներ կիրառելու դեպքում 20-ից 25 տոննա բերքը ստանալը դա ուրեմն շատ հեշտ է։ Այն դեպքում, որ մեր հարևան երկրներում, ուրեմն Իրան Իսլամական Հանրապետությունում միջին բերքատվությունը 50-ից 60 տոննա է։ Աշխատանքային խորհրդակցության ընթացքում վարչապետը գյուղատնտեսության նախարարին հանձնարարել է սկզբից մինչև վերջ լինել այգեգործի կողքին, կյանքի կոչելով գյուղատնտեսության զարգացման նոր հայեցակարգի դրույթը, ունենալ կաթիլային ոռոգման համակարգերով պատղատու այգիներ։ Նարեկ Սահակյան, Բենի Ղարախանյան, օր։ 2017-2018 ուսումնական տարվա բուհական արկաբաժիներում ընդունելությունն արդեն ավարտված է։ Կրթության, գիտության և սպորտի նախարարությունում ամփոփել են առաջին արդյունքները։ Դրանց համաձայն Արցախյան բուհերի արկաբաժինների առաջին կուրսերում սովորելու են 500 ուսանողներ, դրանցից 374-ը աշվեգրված են Արցախի պետական 100-ը Շուշիի տեխնոլոգիական համալսարանում։ Գրիգոր Նարեկացի համալսարանի արկաբաժիներում աշվեգրվել է 9, իսկ Մեսրոպ Մաշտոց համալսարանում 4 ուսանող։ Պահպանվել է Գյուրջյան Կիրառականի առաջին կուրսեցիների թիվը 12 հոգի։ Անցած քննաշրջանի յուրահատկությունների մասին մեր թղթակիցը զրուցել է կրթության, գիտության և սպորտի նախարարության մասնագիտական կրթության և գիտության բաժնի պետ, հանրապետական ընդունող հանձնաժողովի քարտուղար Լուսինե Ղարախանյանի հետ։ Անցած ուսումնական տարում Արցախի դպրոցները 1096 շրջանավարտ են ունեցել, դրանց մի մասը բարձրագույն կրթություն ստանալու հայտ է ներկայացրել։ Արցախյան բուհեր ընդունված 500 դիմորդից բացի նոր ուսումնականում ուսանող կունենանք ինչպես արտերկրում, այնպես էլ Հայաստանի Հանրապետության բուհերում, դրանց մի մասը սովորելու է պետական պատվերով։ Այս տարի ևս ձևավորվել է 60 նպատակային տեղ, որից 7-ը պահոստային, տարբեր բուհերում։ Հայաստանյան բուհերի համար դիմորդները միասնական քննություններ հանձնել են Ստեփանակերտում, Երևանում զուտ մասնագիտական առարկաներն են հանձնել, նրանք, որ պահանջվում են տվյալ բուհի կողմից։ Այս ուսումնականում Հայաստանյան բուհերում տեղերի հատկացման հարցում նոր սկզբունքներ են որդեգրվել։ Տնտեսագիտության բլոկի մասնագիտությունները բոլոր հանվել են և գումարած ճարտարապետություն և դիզայն մասնագիտությունը, որտեղ արդեն շատ պահանջարկ կա և մենք բավականին թողարկում ունենք, ու այս տարի կրկին հանվել է նպատակային տեղերից։ Դիմորդներում արդեն ընդհանուր հիմունքներով մասնակցել են Հայաստանի առաջատար բուհերի ընդունելության քննություններին, որպես նորություն կարելի է մատնանշել բժշկական
համալսարանի հերացու անվան 7 անվճար տեղերի փոխարին 17 տեղերը, որը պայմանավորված է գյուղական վայրերում բժիշկ մասնագետ կադրերի համալրման անհրաժեշտությամբ։ Խոսելով լրացված տեղերի մասին, Լուսինե Ղարախանյանը ցավով է արձանագրում, որ մեր տնտեսությունում պահանջված մասնագիտությունների համար հայաստանյան բուհերում հատկացված տեղերի մի մասը այդպես էլ դիմորդ չի ունեցել։ Ասենք պահածոյացման և սննդահաղթանյութերի տեխնոլոգիա, գյուղատնտեսական հումքի և պարենամթերքի փորձաքննություն, ստանդարտացում, սերտիֆիկացում, կաշվի և մորթու արտադրանքի տեխնոլոգիա, մասնագիտություններ, որոնց պահանջարկը կա։ Այս տարի Երևանում պետական պատվերով սովորող ուսանողներ կունենանք պարարվեստի ռեժիսուրա, ռեժիսուրա, անգլերեն լեզու և գրականություն մասնագիտություններով, սպորտի գծով, ինչպես նաև Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայում։ Պետությունն այս տարի հոգալու է նաև Հայաստանի-Ամերիկյան համալսարան ընդունված երկու ուսանողների ուսման ծախսը։ Մասնագիտական կրթության և գիտության բաժնի պետը հպարտությամբ է խոսում ևս երկու դիմորդների մասին։ Երկու դիմորդներ Ստեփանակերտի ֆիզմատ դպրոցից միաժամանակ ընդունվել են Սլավոնական համալսարանը մեկը նանոէլեկտրոնիկա և էլեկտրոնիկա մասնագիտությամբ, մյուսը տեղեկատվական անվտանգություն Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանում, բայց միևնույն ժամանակ Մոսկվայի ֆիզիկա-տեխնիկական համալսարանը, որը ֆիզիկայի օլիմպիադայի բարձր միավորների արդյունքում է, որ հաշվեգրվում են այդ դիմորդները, և սա իհարկե հպարտանալու առիթ է տալիս։ Խոսելով Արցախյան բուհերում կատարված ընդունելության մասին, Լուսինե Ղարախանյանը առանձնացնում է Արցախի պետական համալսարանում ճշգրիտ գիտությունների բաժիններում անվճար տեղերի համեմատաբար 6%-ը, որպես ուրախալի փաստ նշում կենսաբանության, ֆիզիկայի և մաթեմատիկայի խմբերի լրացված լինելը։ Քիմիա մասնագիտությունն է, որ չի ձևավորվել։ Չեն ձևավորվել նաև ինֆորմատիկա և քաղաքագիտություն մասնագիտության խմբերը։ Եթե Արցախի պետական համալսարանում ընդամենը 3 բաժիններում ուսանողի պակաս կար և խմբեր չձևավորվեցին, ապա այս տարի առկա բաժիններում Մեսրոպ Մաշտոց համալսարան ունեցավ ընդամենը 4, Գրիգոր Նարեկացի համալսարանը 9 ուսանող, Գյուրջյան Կիրառական Արվեստի ինստիտուտի առաջին կուրսերում սովորելու է 12 ուսանող։ 12-ը սա վատ թիվ չէ, որտեղ այնտեղ միայն շնորհաշատ մարդկանց են ընդունում, ասենք նկարելու, քանդակելու ձիրք ունեցող, Գյուրջյանը յուրահատուկ ոլորտ է։ Բայց Նարեկացի և Մեսրոպ Մաշտոց համալսարանների համար սա իհարկե շատ տխուր պատկեր է։ Տարվա դրական արդյունքներից է Շուշիի տեխնոլոգիականում ագրարային մասնագիտությունների բաժինների լրացվելը։ Գրեթե բոլոր խմբերը ձևավորվել են, և ուրախալի է, որ անասնաբուժության մեծ խումբ ունենք, անասնաբուժություն մասնագիտության, ագրոնոմիայի, սելեկցիայի խմբեր կան ձևավորված, որոնք ուսադրող են, լավ է, որ դիմորդներն ընտրել են այս խմբերը։ Նշենք, որ տեխնոլոգիականի դիմորդների մի մասը հենց բուհի քոլեջի շրջանավարտներն են։ Բոլոր բուհերում այս օրերին շարունակվում է ընդունելությունը հերակա բաժիններ։ Լուսինե Ավանեսյան, Մերուժա Մարտիրոսյան, օր։ Ստեփանակերտում նախկին Ղարմետաքս կոմբինատի տարածքում պաշտպանության բանակի սպայական ընտանիքների համար պաշտպանության բանակի միջոցներով կառուցվում է նոր թաղամաս։ Սկզբնական շրջանում սպայական թաղամասը կունենա 20 բնակարանոց 2 շենք, առաջինը շահագործման կհանձնվի 2018-ին։ Ստեփանակերտում նախկին Ղարմետաքս կոմբինատի տարածքում բազմաբնակարան շենքի շինարարությունը սկսվել է անցյալ տարվա մայիսին։ 7 հարկանի շենքի 5 հարկն է բնակելի, 2-ը նկուղային։ Կարկասային շենքա, ինքը սեսմակայուն շենքա համապատասխանում է լրիվ նորմաններին, 2 հարկան նկուղային է, ինքը կարածառայի որպես ապաստարան, լինելու է սաղ մատչելի, չնախատեսված դեպքում մարդիկ կարան ամեն ինչից օգտվեն ու լինեն ապահով։ Շինարարության պատվիրատուն Արցախի պաշտպանության բանակն է, կապալարու ընկերությունը Միքշին է, իսկ նախագծի հեղինակը Պորտալ սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունն է։ Բնակարանները հիմնականում 2 կամ 3 սենյականոց են։ Ամեն հարկում լինելու են 2 հատ 2 սենյականոց, 2 հատ 3 սենյականոց։ 2 սենյականոցի քառակուսին 74 քառակուսի է, 3 սենյականոցին 95 հրարավ պատշգամբները, ամեն սենյակին առանձին պատշգամբ։ Աշխատանքներն ընթանում են գրաֆիկին համաձայն։ Այս շենքի շինարարությունը նախատեսվում է ավարտին հասցնել 2018 թվականին։ Հիմա կատարում է աշխատանքներ բետոնային աշխատանքներ 4-րդ հարկի, անմիջապես հետո կկատարի 5-րդ հարկը ու դրանից հետո կսկսենք տանիքը։ Ներսում միջնորմների շարումն է, պլանավորում ենք
մոտակայքում սկսենք երեսապատման աշխատանքներ։ Հարևանությամբ տարի սկզբին սկսվել է երկրորդ 20 բնակարանանոց շենքի շինարարությունը։ Ավարտված է հիմքերի աշխատանքը, կառուցվում է առաջին նկուղային ծածկը։ Նոր թաղամասում նախատեսվում է ևս 3 բազմաբնակարանանոց շենքերի կառուցում։ Դա մի փոքր ավելի ուշ։ Բացի այս երկու շենքից նախատեսման ևս 3-ը, մնացած 3-ը 30-30 բնակարանության։ Այսինքն ընդհանուր թաղամասը նախատեսված է 120 բնակարան։ Շինարարության ավարտից հետո կբարեկարգվի ընդհանուր տարածքը, կկառուցվի խաղահրապարակ։ Գոհար Ռուստամյան, Մերուժան Մարտիրոսյան, օր։ Նոր ուսումնականից ազգային երգու բար առարկան կհետևի նաև Արցախի մի քանի դպրոցների դասացուցակում։ Ծրագիրը փորձնական է։ Հայաստանի Հանրապետությունում փորձը հաջողությամբ կիրառելուց հետո նախաձեռնողները այս տարվանից նաև Արցախի կրթօջախներն են ներգրավելու։ Այս օրերին վերապատրաստվում են նրանք, ովքեր ընդամենը օրեր անց ազգային երգու բար են սովորեցնելու երեխաներին։ Շրջան կազմած համերաշխ արդեն հերթականորն է ազգային երկու պարի ներկություններին են ծանոթանում Հանրապետության 17 դպրոցների երաշտության ուսուցիչները։ Պատրաստվում են սեպտեմբերի 1-ից Արցախի մի քանի դպրոցներում ազգային երկու պար առարկան կներառվի ուսուցանվող առարկաների ցանկում։ Սկզբնական փորձում ենք և մեր քաղաքի Ստեփանակերտի դպրոցները և շրջաներից ներառել։ Կատարվում են վերապատրաստման դասընթացներ երկու փուլով։ Դպրոցներում ազգային երգու պարի ուսուցման նախաձեռնությունը ազգային երգի պարի ակադեմիային է, որը ԱԻՊ կրթական հիմնադրամի և Կարին համույթի համատեղ ծրագիրն է։ Այն 4 տարի առաջ է մեկնարկել Հայաստանի Հանրապետությունում և արդեն շուրջ 220 դպրոց է ներառում։ Ուղղակի արհեստականորեն հեռացել էինք նրանից, ինչը մերն է, և ուզում ենք այս ճանապարհով դպրոցի միջոցով, դպրոցից սկսած երեխայի մեջ սերմանել իր ազգայինի զգացողությունը։ Սկսել են ազգայինի զգացողությունը ուսուցիչների մեջ սերմանելուց։ Վերապատրաստմանը հրավիրված մասնագետները չեն թաքցնում, սկզբում անգամ անսովոր էր թեման, միջավայրը, սակայն աստիճանաբար հունի մեջ են մտել և այսօր գերակշռողը լավատեսությունն է։ Ճիշտ ասած, սկզբում հենց առաջին օրը, որ եկանք, բոլոր մասնագետները այսպես ապշած էին և մտածում էինք, որ չենք կարող հաղթահարել, բայց արդեն դասից արդաս, արդեն ակնհայտ երևում են մեր ցանկությունները ավելի շատ պարելու, երգելու և փարքաստու ամեն ինչ ստացվում է։ Ազգային երգու պար առարկան ըստ պլանի դասավանդվելու է 5-րդ, 6-րդ և 7-րդ դասարաններում, սակայն որոշել են վերապատրաստվող մասնագետներին չցանրաբեռնել և առաջին վերապատրաստման ծրագրում ներառել են միայն 5-րդ դասարանի նյութերը։ Բուն 5-րդ դասարանի ծրագիրը պարունակում է 8 ժողովրդական երգ և 8 ժողովրդական պար, որոնցից 4-ականը իրենք իրենց ժանրային պատկանելությամբ պարերք են, այսինքն երգվող պարեր կամ պարվող երգեր։ Էրիկո, օրինակ, որը որ հիմա հնչում է, սա Գյովընդ պարի տակ երգ, այս երգի տակ Գյովընդ պար են պարել, այսպես ասենք, գյուղերում։ Սա համայնքային ծիսական պար էր, որին մասնակցում էր ամբողջ համայնք, ամբողջ գյուղը։ Վերապատրաստումը կավարտվի օգոստոսի 30-ին, մասնակիցները քննություն են հանձնելու առարկան դասացուցակներում, կներառվի այն դպրոցներում, որոնց ներկայացուցիչները քննությունը հաջողությամբ կհանձնեն։ Նորեր Հովսեփյան, Մերուժան Մարտիրոսյան, օր։ Մադրիդի Ռեալը նվաճեց UEFA-ի Սուպեր Գավաթը, UEFA-ի Չեմպիոնների լիգայի այս տարվա հաղթողը, Եվրոպայի լիգայի հաղթող Մանչեսթեր Յունայթեդի հետ։ Սկոպիայում 3-3 անցկացած հանդիպմանը 2 գնդակ անցկացրեց մրցակցի դարպասը, սեփականը ընդունելով 1-ը։ Մանչեսթեր Յունայթեդի կազմում ասանցել է նաև Հայաստանի ազգային հավաքականի ավագ կիսապաշտպան Հենրիխ Մխիթարյանը։ Ռեալից գոլերի հեղինակներ դարձան Կասեմիրոն և Իսկոն, խաղի համապատասխանաբար 24-րդ և 52-րդ րոպեներին։ Մանչեսթեր Յունայթեդի միակ գնդակը խփեց Ռոմելու Լուկակոն 62-րդ րոպեին։ Մադրիդի Ռեալը 4-րդ անգամ է արժանանում այս հեղինակավոր մրցանակին, ընդ որում 3-րդ անգամ վերջին 4 տարիներին։ Այսքանը դուք դիտում էիք օր ծրագրի հիմնական թողարկումը, մնացեք խաղաղությամբ և բարի գիշեր։